Հայաստանին 3 Բեռլինում տրվեց կարծես բացառիկ շանս վերադարձնելու Արցախի ինքնորոշման իրավունքի սկզբունքը բանակցային սեղանի շուրջ։ Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանցլեր Օլաֆ Շոլցը Փաշինյանի հետ համատեղասուլիսի ժամանակ ուղիղ ասաց, լսենք։ Մենք ինքնորոշման իրավունքի կողմնակիցն ենք եւ նաեւ տարածքային ամբողջականության սկզբունքի եւ դրանց թվում է նաեւ որ ընդհանուր առմամբ պետք է անվտանգությունը ռեգիոնում բարելավենք եւ մենք մանրամասն խոսեցինք այդ հարցի մասին եւ ուրախ եմ որ ԵՄ խորհրդի նախագահ Շարլ Միշելը մասնակցում է միջնորդում է եւ մենք նույնպես մենք մեր ջանքերն ենք եւ դերը ունենք իսկապես Հայաստանի Հանրապետության իշխանությունները տևական ժամանակ է ինքնորոշման իրավունքի մասին առհասարակ չէին խոսում կարծես այն օրակարգից արդեն վաղուց դուրս է կարծես այդ հարցն առհասարակ չկա Մասնավորապես Փաշինյանի ազգային ժողովում ունեցած հայտնի ելույթով, երբ վերջինս ասաց, որ միջազգային հանրությունը մեզ ստիպում է իջեցնել նշաձողը Արցախի հարցում, բոլոր ուղիները կտրել էին, որ այս հարցը կվերադառնա օրակարգվեր հիշենք։ Այսօր միջազգային հանրությունը մեզ հստակ ասում է. Լինել աշխարհի միակ երկիրը, որը երկող մակարդակում չի ճանաչում Թուրքիայի դաշնակից Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը մեծ վտանգ է ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի համար։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է. Մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը եւ միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովեք Հայաստանի եւ Արցախի շուրջ։ Այս ելույթը Փաշինյան ունեցավ 10 ամիս առաջ, երբ Ուկրաինայում պատերազմն արդեն սկսվել էր։ Ապա ինչ փոխվեց այդ միջազգային հանրության շրջանում, որ արդեն այսօր դրա ամենաառանցքային դերակատարների մեկի շուրթերով Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանցլեր Օլաֆ Շոլցի միջոցով ասում է, որ պետք է հասնել խաղաղ հանգուցալուծման Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների ինքնորոշման իրավունքի տեսանկյունից։ Ըստ էության Շոլցը դաշտ է վերադարձում ԵԱՀԿ Մինսկի խմբի կողմից Լեռնային Ղարաբաղի հակամարտության, դրանց 2011-ին հնչեցված հայտնի 3 սկզբունքները՝ ուժի չկիրառումը եւ ուժի կիրառման սպառնալիքի բացառումը, ինքնորոշման իրավունքը եւ տարածքային ամբողջականությունը։ Փաշինյանը պնդում է, որ այդ միջազգային ակտորներն են պնդում, որ հայկական կողմը պետք է նվազեցնի սպասումների ինքնորոշման հարցով կոնսոլիդացնելու համար ուժերը Հայաստանի ու Արցախի շուրջ։ Բայց երբ Փաշինյանը հայտարարում էր միջազգային հանրության այս սպասումների մասին, չկար Արցախի բլոկադա։ Ալիևը սովամահության չէր մատնում Արցախային ու սպառնում ենթարկել է ինքզտման։ Խոշոր հաշվով ստացվում է, որ Ալիևն իր կեղտոտ լեզվով ահագին նյութ տվեց հայկական կողմին, պնդելու, որ Բաքուն ահաբեկում է Արցախային ու նման վարքի դեպքում դժվար թե հայերը կարողանան ինտեգրվել ադրբեջանական հասարակությանը, ինչպես շատ ցանկանում է Բաքուն։ Ամեն բան էլ ավելի է ամրագրվում, երբ Հաագայի միջազգային դատարանը ընդունում է Ադրբեջանի դեմ որոշում պարտադրելով անհապաղ միջոցներ ձեռնարկել Լաչինի Այնեբերձորի միջանցքը բացելու համար։ Ու ահա, այս ճնշումների տակ Բաքուն օգնության կանչեց իր դաշնակցին։ Ռուսաստանի Դաշնությանը փորձելով պաշտպանել միջազգային կոչերից իրեն։ Այդ էր գուցե պատճառը, որ Բաքուն կտրուկ փոխեց իր կարծիքը Եվրամիության դիտորդների հետ կապված, իսկ Բայրամովն էլ Բաքվում Լավրովի հետ ասուլիսի ժամանակ հայտարարեց, թե Եվրամիության դիտորդները Հայաստան են եկել պայմանավորվածությունների խախտման։ Ի դեպ, Եվրամիության դիտորդների մասին խոսեց նաև Օլաֆ Շոլցը, լսենք։ Շատ պարտ եմ ընդհանրապես ամբողջ այս առաքելությամբ առաջին հերթին նա մեծ ներդրում է ունենա ինչ կարծ զարգացնենք այդ առաքելությունը եւ կտեսնենք Սակայն մեկ այլ ոչ պակաս կարևոր թեմա եւս շրջանառվեց համատեղասուլիսի ժամանակ Ռուսաստանի Դաշնության պատժամիջոցների շրջանցելու մասին էր Լրագրողը հարց հնչեցրեց այն ուղղելով հայկական կողմին հեծամասն Արդյոք Հայաստանը կարող է լինել այնպիսի հարթակ, որով Ռուսաստանի Դաշնությունը կկարողանա խուսափել պատժամիջոցների տակ գտնվող ապրանքներ ձեռք բերելուց։ Շոլցը պատասխանեց կարճ, ասելով, որ իրենք հույս ունեն, որ համագործակցության սկզբունքները պահպանվում են։ Ավելի երկար հարցին անդրադարձավ Փաշինյանը, պնդելով, որ Հայաստանը չի կարող դառնալ նման հարթակ, լսենք։ Ինչ վերաբերում է սանկցիաները շրջանցելու հետ կապված խոսակցություններին, ես պիտի ընդգծեմ, որ դրանք ավել չեն, քան խոսակցությունները, իրականությունը ուղիղ հակառակն է, եւ ես պիտի ձեզ բերեմ մի օրինակ, որ անցյալ տարվա Գառնանը արևմտյան մի սեփականատեր
Հայաստանի Հանրապետությունից է վերցրել կամ իր տիրապետության տակ վերցրել Ռուսաստանի Դաշնության ավիաընկերություններից մեկի կողմից օգտագործվող օթանավ։ Եվ սա, կարծում եմ, այն ամենաուղիղ և պարզ օրինակն է, երբ մենք ցույց ենք տվել, որ հարգելով մեր բոլոր հարաբերությունները, հարգելով մեր բոլոր գործընկերներին, գործողությունների և գործունեության օրինականությունը մեզ համար ունի սկզբունքային նշանակություն։ Իդեպ այս մասով հայտարարություններ տարածել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների Արդարադատության նախարարությունը, դրա առևտրի և գանձապետական դեպարտամենտները 5-7-ի համատեղ ցանոցում են տարածել ամերիկյան բիզնեսի համար Ուկրաինայի հետ Ռուսաստանի Դաշնության ագրեսիվ պատերազմի համար վերջինիս դեմ պատժամիջոցների շրջանցումը կանխարգելելու առնչությամբ։ Ուղեցույցում նշվում են այն երկրները, ինչպիսիք են Չինաստանը, Հայաստանը, Թուրքիան և Ուզբեկստանը, որոնք օգտագործվում են որպես մեջբերեմ բառացիորեն տարանցման կետեր անօրինական կերպով սահմանափակված ապրանքները Ռուսաստան կամ Բելարուս ուղղորդելու համար։ Բոլոր շերտերի ձեռնարկությունները պետք է պատասխանատու լինեն, իրականացնելով համապատասխանության խիստ հսկողություն, ասվում է համատեղ ծանոթման մեջ։ Հետևաբար այս հարցին անդրադարձը ըստ էության կարևոր է։ Ինչևէ, դառնալով Փաշինյանի օրակարգին, նշեմ, որ Փաշինյանը մասնակցել է նաև անվտանգությունը և կայունությունը Հարավային Կովկասում Հայաստանի հեռանկարները թեմայով քննարկմանը, որի ժամանակ ելույթ ունեցել խոսելով մի քանի հիմնական գործընթացների շուրջ։ Նախ Փաշինյանը հայտարարել է, որ Լաչինի միջանցքում երթևեկությունը շարունակվում է փակված մնալ, ապա հայտնել, որ Երևանը կառուցողական է ներգրավված Հայաստան-Ադրբեջան բանակցությունների մեջ։ Կառավարության ղեկավարը ելույթի ժամանակ նաև հիշատակել է հայ ռազմագերիների հարցը, որը մնում է օրակարգում ու վերջում մանրադարձել նաև հայ-թուրքական հարաբերություններին, հույս հայտնելով, որ դրանք կկարգավորվեն։ Իդեպ, դահլիճում ներկա եղել ադրբեջանցի մի հյուպատոս, որը փորձել է հարց ուղղել Փաշինյանին, բայց այդ հարցը այնքան ռոպագանդիստական է եղել, որ դահլիճում ներկաները ըստ էության ծաղրել են նրան։ Ասենք առաջ, կառավարության ղեկավարը հանդիպել է նաև նախագահ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերին, լուսակիցներն անդրադարձել են Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին և երկուստեք հետաքրություն ներկայացնող այլ հարցերի, ամփոփելով, արդյոք կարիքն ունենք Փեյֆորիկ վերաբերվել Օլաֆ Շոլցի Արցախի ինքնորոշմանը վերաբերող հայտարարության, նախ չմոռանանք, որ Գերմանիան Դաշնային Հանրապետությունն է եւ խոշոր հաշվով հողերը, ինչպես իրենք են տեղում անվանում, կամ այս համար ավելի պարզ մարզերը, շրջանները ունեն ահագին անկախություն ֆեդերալ իշխանություններից, հետեւապես Օլաֆ Շոլցի համար գուցե բարձր ընկալել, թե ինչ է մեր տարածաշրջանը, եւ այո, ինքնորոշման իրավունքի մասին խոսելիս պիտի հաշվի առնենք, որ սա Դաշնային Հանրապետությունն է եւ այս հայտարարությունը հնչում է Դաշնային Հանրապետության ղեկավարի կողմից։ Կարծում եմ, որ ամեն դեպքում Էյֆորիկ վերաբերվել է հայտարարությանը պետք չի, քանի որ նման տերությունների ղեկավարները նմանօրինակ հայտարարություններ են անում ոչ թե հաջողանալու հյուրին, այլ լուծելու իրենց աշխարհակահաղական խնդիրները։ Հարցը է, թե ինչու է այս փուլում կանսլերը նման բան ասում, ինչու օրինակ ինքնորոշման մասին չէր խոսվում նախկինում։ Գուցե հենց հիմա է կարիքն առաջացել օգտագործել այս գործիքն ու տեղին է, որ Հայաստանը օգտվի դրանից։ Հաճապես, ինչպես Հաղագայի դատարանի որոշումը, այս հայտարարությունը ևս ինքնին օգուտ չի տա, եթե հայկական կողմը սրանք չկապիտալիզացնի։ Այս ու նմանօրինակ այլ հայտարարությունները գործիքներ են, որոնք հրամցվում են մեզ, ու հավանական է, որ Շոլցի այս հայտարարության վրա ազդեցություն է ունեցել հենց Հաղագայի դատարանի որոշումը։ Պարզ ասած, մեկը խթանել է մյուսի ձևավորումը։ Այնպես որ լավ է, որ հայտարարությունը կա, բայց ավելի լավ կլինի, որ այն հայկական կողմը դարձնի գործոն, փաստ, հիմք, գործիք։ Ուսանք, որ այդպես էլ կլինի։ Thank you.